Շումս հայտարարել եմ, հրապարակել եմ, գաղտնիք չի, տասնյակ անգամներ։ Մեր հաջորդ հարցը Անոր Բոյեն։ Պարոն Փաշինյան, ձեր ավտոշարասյան կողմից վրաերթի ենթարկված հղի կնոջ դեպքում մեղադրյալ կա, մեղավոր կա Արամ Նավասարդյանը, որը մինչ օրս ոչ մի օր բանտում չի հայտնվել, ոչ մի օր պատասխանատվության չի ենթարկվել։ Սուրբ Հանա եկեղեցում ձեր մասնակցությամբ միջադեպի դեպքում տուժող չկա, բայց դպրոցական տղան, որն ունի առողջական խնդիրներ, հիմա կալանավայրում է։ Ինչու է ձեր օրոք ժողովրդավարության բաստիոնում Հայաստանում արդարադատությունը ընտրովի եւ պարոն Փաշինյան, դուք ասում եք, որ եթե դուք վարչապետ չընտրվեք, մենք լրագրողներս 4 ժամ հետո մնալու ենք անգործ, հայտնվելու ենք Ֆայլաբազարում։ Իսկ մտածել եք, եթե դուք վարչապետ չընտրվեք, դուք ուր եք հայտնվելու, ձեր ընդդիմախոսներն օրինակ ասում են բանտում, նման հեռանկար պատկերացնում եք։ Գիտեք, ես իմ կյանքում բոլոր հնարավոր տեղերում եղել եմ, այնպես որ ինձ ոչ մի բանով չեք զարմացնի։ Ես գործազուրկել եմ եղել, բանտում էլ եմ եղել։ Հայաստանի Հանրապետությունում չգիտեմ քանի քրեակատարական հիմնարկ կա, որ հիմա ուզենամ հաշվեմ, բայց ես ոնց որ թե առնվազն 4-5 քրեակատարական հիմնարկում եղել եմ։ Այսինքն նկատի ունեմ կյանքում տենց իրավիճակներ շատ քիչ կան, որում ես չեմ եղել, այնպես որ որևէ մեկը ինձ դրանով, այդ խոսույթներով չի զարմացնի։ Այստեղ առանձնահատկությունն է նա, որ ես մի բանի մասին խոսելիս գիտեմ ինչի մասին եմ խոսում, իսկ բազմաթիվ մարդիկ այդ նույն բանի մասին խոսելիս չգիտեն ինչի մասին են խոսում, որովհետև իրանք այդ բաները տեսել են կինոյում, գրքում չեն տեսել, որովհետև գիրք չեն կարդացել եւ պատմել են իրանց։ Իսկ ես ինչի մասին խոսում եմ, գիտեմ ինչի մասին եմ խոսում։ Արդարադատության մասին, գիտեք, արդարադատության ոլորտում մենք բազմաթիվ պրոբլեմներ ունենք, այնպես չի, որ մենք երջանիկ ենք Հայաստանում արդարադատության վիճակով, բայց դա չի նշանակում, որ ես ձեր նշած դեպքերը գնահատում եմ կամ պիտի գնահատեմ նույն կերպ, ինչպես դուք եք գնահատում։ Յուրաքանչյուրը ազատ է անել եւ ունենալ իր գնահատականը, արդարադատության համակարգն էլ պետք է գործի իրավասության շրջանակներում։ Մենք էլ պիտի բարեփոխումները արդարադատության ոլորտի որպես դրա իրավասությունը ունեցող ինստիտուտներ շարունակենք այնքան ժամանակ, մինչև մենք